2023 թվականի ընթացքում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածներին աջակցելու նպատակով պետ բյուջեից հատկացվել է 29 միլիարդ դրամ։ Այս մասին նախորդ տարին անփոփոխ ասուլիսում հայտարարեց աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանը։ Նախարարը նշեց, որ միջազգային դոնորները մոտ 1.5 միլիարդ դրամ են հատկացրել Հայաստանին Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածներին աջակցելու համար։ Մկրտչյանի խոսքով 112.000 բռնի տեղահանվածները ստացել են 100.000 դրամ միանվագ աջակցությունը։ Նա նաև ներկայացրեց աջակցության մյուս ծրագրերի վերաբերյալ տվյալները։ 40+10,000-ական դրամները հոկտեմբեր ամսին 104,027 անձ, որից 6,084 անձի 10,000 դրամ, 97,943 անձի 10+40,000-ական դրամ, նոյեմբեր ամսվա համար 77,503 անձ, որից 3,910 անձի 10,000-ական դրամ և 73,593 անձի 10+40,000-ական դրամ, դեկտեմբեր ամսին 82,266 անձ, որից 4,130 10,000 դրամ, 78,136 անձը 10+40,000-ական դրամ, իսկ 50,000 դրամների մասով նոյեմբերին 69,429 անձ և դեկտեմբերին 74,430 անձ։ Մկրտչյանը նաև տեղեկացրեց, որ այս պահի դրությամբ կենսաթոշակ կամ նպաստ է ստանում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված 11,700 անձ։ Նախարարը հավելեց, մյուսները կենսաթոշակ կամ նպաստ ստանալու համար կարող են դիմել մինչև 2024 թվականի մարտի 11-ը, կտրամադրվեն հոկտեմբերի 1-ից հաշվարկված վճարումները։ Լեռնային Ղարաբաղի նպաստների մասին խոսելիս պետք է ասեմ, որ երեքվա դրությամբ արդենիս նշանակված է 135 անձի երեխայի ծննդյան միանվագ նպաստ, 55 անձի մահվան նպաստ և 165 անձի մինչև 2 տարեկան երեխայի ուրեմն խնամքի նպաստ։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարը հայտնեց, որ առաջին անգամ մշակել են ժողովրդագրության ռազմավարություն, որը փետրվարին կներկայացվի կառավարության հաստատմանը։ Միջազգային տարբեր այսպես ասիաններով ենք անցել, լավ գործընկերներ ունենք, որոնք որ պրոֆեսիոնալ գործունեություն են ծավալում այս ոլորտում և աշխարհի առաջատար կենտրոններից մեկն են համարվում, խոսքը Վիեննայի Վիտգենշտեյնի կենտրոնի մասին է, որտեղ որ հենց պաշտպանվել այդ ռազմավարությունը։ Մկրտչյանը նաև տեղեկացրեց, որ ժողովրդագրության ռազմավարությունը ներառում է 170-ից ավելի միջոցառումներ, որոնցից որոշներն արդեն իրականացվել են։ Ընտանիքում երրորդ և հաջորդ երեխաների ծննդի մասով, եթե 2018 թվականին ունեցել ենք երրորդ հաջորդ կարգաթվով 8271 երեխա, ապա 2023-ին նրանց թիվը կազմել է 11956։ Թե որ ծրագրերն են նպաստել այս ուրեմն թվի աճին, մենք կարող ենք կենտրոնանալ օրինակ ընտանիքում երրորդ և յուրաքանչյուր հաջորդ երեխային 6 տարի շարունակ 50,000-ական դրամ աջակցությանը, որը շարունակվում է հիմա և մենք նաև Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների ընտանիքներում երրորդ և յուրաքանչյուր հաջորդ երեխայի ծնվելու դեպքում նույնպես նախատեսում ենք, որ այս աջակցության ծրագիրը ուրեմն կտարածվի նրանց վրա։ Նարեկ Մկրտչյանը նաև նշեց, որ այս տարի կենսաթոշակների բարձրացում չի սպասվում, բայց 2025 թվականին նման փոփոխություն նախատեսված է։ Նախարարի խոսքով 515,000 անձ կենսաթոշակ կամ նպաստ է ստանում անկանխիկ եղանակով։ Մկրտչյանը տեղեկացրեց, որ առաջիկայում ազգային ժողով կներկայացնեն կենսաթոշակային ապահովության ոլորտի օրենսդրական փոփոխությունների մեծ փաթեթ, ըստ որի այն թոշակառուները, որոնք ցանկանում են շարունակել իրենց աշխատանքը, կկարողանան կամավորության սկզբունքով իրենց ուզած ժամկետով հետաձգել կենսաթոշակի վճարումը, ինչը թույլ կտա հետագայում ավելի բարձր կենսաթոշակ ստանալ։ Նախարարի տվյալներով Հայաստանի աշխատաշուկայում կան 9,000 թոշակառուներ, որոնք 300,000 դրամ և ավելի աշխատավարձ են ստանում։ Մկրտչյանը հավելեց, այս թիվը խոսում է բարձր արտադրողականություն ունեցող աշխատողների մասին, և մենք պետք է ամեն ինչ անենք, որ նրանք մնան աշխատաշուկայում։ Նարեկ Արոշանյան, Գոր Հովանիսյան, Free News, Ազատ Լուրեր։